5, kadına yeni de sap, züit açık nere, aistel, bor, yer kukan diye gereksiğim etmen, menk olur sal, sezi etna evyes, besinde, beskanto, urahat satsın. Այսպես մանկամարդ աղջիկներ գուկան եկեղեցի և ոչ թե միայն գուկան, այլ նաև պապակ ունի գադարելու սուրբ կրոց ընթերցանությունը։ Անոնցմ է մեկադ ավելի մանրիկը, ավելի փոքրիկը, արդեն իսկ ամիսները իվեր կգարտա։ Եվ ես երեք Բարտականությամբ հոգևոր քաղաքեր դուրսն էի և հերացային մեզ ստացա, նայեցա, որ մեր զարգավակներն մեկն է, որ գերացայները սելու համար ինձի, որ դեր հայր քաղաքեր դուրսն է սելով արդյոք մորձար Անայիսին համար խրգելու այն դողերը, որ պիտի գարտա եգեղեցվո մեջ գիրագի օր, ասիկա օրը շաբատ է, և ամիջապես ես պատասխանեմ սի և դրկեցի, և ահավ ասիկ այսօր դուք ինձ մի ավիի լավ լսեցի, և ինձ մի առավել լավ գրնակ վգայել, որ ինչ անուշ, ինչ գեղեցի, որ կատ հասկնալի գարտաց, և մենք բոլորսը ուրախացան։ Աստված գործնե, առավել ևս գործնե, որ դու այս փոքր հասակել ուզես գարտալ, նաև պիտի ուշներալ գարտալ, որ հիմա ավար-ավար մտիկ գրես։ Առաջիկա գիրագիներեն մեկում պիտի ասես, որ ես ալ պիտի կամ և պիտի գարտալ։ Եվ ստայ է, որ հայրիկ ամենամեծ ուրախությամբ պիտի արտեք ես և պիտի բերեք, բայց նախավես կտանք դու գարտանիք բաժինը և կգարտես։ Այսօր ավետարանը Մարկոսին գողմ է մեզի գուկան։ Մարկոսին 20-րդ գլուխի է դեպանակ, որ այդ թվականներում 2000 տարիներ առաջ գրված գրությունը այս օր բոլորիսալ ագաչներում ի լսելի խոսկեր են, ճշմարդություններ են և խրատներ են։ Հրյա ժողովուրդին հոգևոր ներգայացուցիչները, երբ արդեն տեսան, որ Հիսուսը սկսավ քաղաքին ամեն գողմերը երթալ և ժողովուրդը իրեն հրավիրել, իր գադարած գործերով, իր բժշկություններով, իր հաղորդած խոսկերով, իր քաղաքարներով, իր մտածումներով, ժողովուրդը անոր երևեն կնաց։ Իսկ իրենք, որ սկայական դաճարներ ունեին, խումբով կմտնեին, ժողովուրդեն և ոչ մեկը կմոտենարան։ Ասիկա հստակ մարկային կեշ չար նախանց զգարտացն է։ Եվ կսկսան անոր համար իրենք ալ երթալ Հիսուսին ետևել, բայց ոչ թե անոր խոսկերը մտի գնելու, այլ անակ հարցումները սկսան արձնել Հիսուսին և բադասկանը սպասել Հիսուսեն, որ այս մարդը, որ ինքսինքը աստուծո գողմ է եկած աստվածորդի համար է, սխալ պաներ գսել, ուրեմն այսպիսի արիտմը կպնդրել և ամեն անգամ հարցում կգնել։ Այս օրը Մարկոս ավետարանը գպատմե այդ դրվակներն մեկը և գսել, այլ է, ձեզի մեզի է նա խոսկերը։
ayr martna gerna kult me kere je mesel vor yes aiskina aileve chem uzel vor im gine sala je vechatsa gnochkian o vechatsa to vashni migerta asan pan gerna kedel Isus harskatsa banan bun mitke inche je vor apan badaskan dva virets selo vor Մովսեսը ինչ գսե այս մասին։ Ինչ գսեր է Մովսեսը։ Անում ուրախացան, որտեղ լսին Մովսեսը ասաց, որ եթե ներդուն դացեցի, եթե դուք ներդուի գրնակ անան քիլմը դրել եւ մորը դուլը բրգել։ Իսուս ամիջապես ասաց, որ Մովսես անան դասացեցի, որովհետեւ գիտե որ որքան խիստ մարդ է Որքան խիստ եք բոլորը դա։ Պապնալ չեք հանդուրժել։ Ոչինչ։ Հարցերը լավ օրեն չեք դիտել, այլ միագողմանի երբով կտատեք ամեն ինչ։ Ամեն ինչի մեջ դուք ձեզ գտեսնեք, եթե մեմ անան Ալլահ, անան կարծության պարջեն կա, ով գիտե գնոջ ինչ պիտի գնեք, դերևս պիտի մերցնեք, Անար համար Մովսես խեղացի կտնվել է, նսերը որ գրնակ թող դար եմ գրգել։ Բայց ասկիսպեն երբ աստված միացուց այրը եմ գինը, ասավ ասոն համ պաժանելի երբով իրարու հեր մինի մնամ։ Հիմա դու սեզի մտածեցեք, Ձգեցեք ձեր այլ, ձգեցեք Իսուսը, այլ դուք ձեզի մտածեք։ Այս հրեաները հին գնագարանին իրենց Սուրբ Գիրքին կապված հարցում կհարցնեն։ Մովսեսին ասածը, որ իրենց հաճելի է, իրենց գործին գուկա, անիկա օրենքի վերածած են, Եվ կգործեն, ուզած ժամանակը կգրեն դուք, կգրգեն, խելջ գինով գիտե ինչերեք ասնի վերջը։ Իրենց հոգը չէ, Մովսես անան ըսեր է, հայց չենք գրնար մենք հասկնալ, ըսելու համար որ Մովսեսը ըսեր է, բայց աստված անգեր առաջ ինչ ըսեր է, աստված ըսեր է, ավելի առաջ մնե, որ երբ որ կամուսանա մեկը, այլևս չի բաժնում։ Հիմա աս խոսքը Աստուծո մեկնում ցկեր են հրեաները, իրենց աջելի ինչ կա անիկա բռնել են։ Մերան դյանքը ընդհանրապես ասանքը դա։ Երբ երեք հոգի դու կան կողքովի, պամը դու մտածենք, պամը դու խոսին, եթե իմ հաշմիշ չէ գավա, անդեղ են ես կերանան։ Չինեղույն է սելով այո այո գսեն, բայց երբ որ դու նսկերտան, միաչ կերացան է, ոչ կերա կրկրվիմ, ատ կործը ինչ պիտի լահով պիտի դեկ, որով դեպ ես համացան չեմ իմ մտքից մեջ, բայց հոմ պամ պճսի, որ չի ներմին ինձ մեջ։ Ասան կործ չի կալ էր, ասան աչխակ չի կարնար, ասան կյանքը չի առաջանար։ Մեզ Հիսուս ասի գսել, ասկիս մեն գիտեք, որ այն և գին իրարմե անպաժան են։ Մյսը կու կմահաչ գարկատ Դու դու հաջույքդ միայն գետապտես, դու դու շահդ միայն գետապտես, ավար ամար երբ գործին չի կա, միսկոմ կտարնաս, երկաս։ Բայց իսկ սվաններս է այդպես չէ, ասված ասած են, այլ և ին միասին է համբաժան։ Մեր գյանքի մեջ այս օրերում ամեն դեռ կլսեք, որ ասկա ծկերը, անիկա խաշտվերը, երբեմն ազիվ կամուստանան, իրենց ամուստության մասին չխոսած, չի լսած, արդեն գիտեք, որ խաշտվերը։ Նույնիսկ երտան բնույթներում վերադարձին տարբեր նամերով ու վերադարձան, տարբեր օդանամերով ու վերադարձան, տարբեր օդոներով ու վերադարձան։ Ասիկա, ինչու, երբ կամուստանա մեկը, Եվ կսիրե, ինչ կբադայի, որ վերջը չի սիրե,
ինչ կլա անձնական շահեր դմնդ այր եր ին իրարու միացում ու դետան համար ես բարձ որինակում եմ դղան առանցին սապկացում ունի ընտանիքի մեջ մեծած է լավ գործ ունի յանքի մեջ ամեն դեղերը անցեր է հասունցած է այսինքն օրինակ մնան մեկ քաղաք չուր լեցուն է դղան միշտ կոմենալ աղջիկը աղջիկն ալ գրտված է ընտանիք ունի զարգացում ունի գործ ունի աշխարհ տեսած է կհասկնա շատ բաներ անալսենք մեկ քաղաք չուր ամեն մեկը մեկական լեցուն քաղաք չուր Ասոն ինչպես պիտի կան կողքովի եմ մեկ կաղատ չուրը լան։ Ուրեմն ամեն մեկը իր մեկ կաղատ չուրը գրետ է կեսը պիտի կապետուս, որպեսի ես արգես մեկ կաղատ չուրը։ Այլևես չլա։ Եթե երբեք ես գամուսնանամ և ին ունեցած սողողություններս ամուսնանամ ես վերջնամինին եմ, Et chilla orna yes again the lord chapata vercere ninche vasak chigin tam tanalas sugi gertai tsgnor sugi gertai gam bego modula ke vaga shochano o gertai kon gatsne e ima amusnatsa realen ches kenar olerda arantsina tangerderov bidi enes hadiga ku ընտանիքին շրջանագին մեջ են։ Եվ կամ ուրիշ սովորություններ, ես առավոտները ժամը դասեն առատ չեմ արտնար, մամայիս պտունը չեի արտնար, նախաճաշը կբերել, վերջի գրլեի, գերտայի խանութը արդեն բավաս պացած կլար, վերջնալ ես կմտնեի եմ օրը գացներ, հիմա չես կնարդեր, բաման քեզ համար խանութ պիտի չի բանա, տուն պիտի բանաս խանութ։ Ուրեմն ինչ պիտի լայն խաբատ մլեցում չուրեն, քիչ-քիչ պիտի տապես այն, որ այս կյանքի նոր կյանքի մեջը չի տեղավորվի, պիտի դուրս տապես, որպեսի աղջիկն ալ անանք ընե, հիմա միայն տղաներում ասեն չխոսին դղոց սովորություններուն համար, աղջիկներն ալ իրեն սովորություններ ունի, ընկերներով պիտի ավաքվին, պիտի ընտանք ասեն չի կորվա, կամ դեղ մկացին, ընկերները մեկը դարետան ծրա, ճիշտ մպերավ, մնսեցան, խմեցին, աս ան, չեն ընլար այլևս, ամենոր աներ կնգադվին նոր կյանքին համար։ Եթե երբեք այդ կավատները լեցուն կավատով երդան, դեղ չգա, ուրեմն ինչ որ ավելորդ է, ինչ որ անցնականը սեր իմ, անվրաժեշտ չեր, կարևոր չեր այնքան, որ իմ նոր բունս շինեն, պիտի ցիկեմ դուրս, իմ հնավանդ հին սովորություններս դուրս պիտի ցիկեմ, որպես իմ նոր կյան ունենամ և դառնալու մեկ։ Այլապես ամեն անգամ պիտի արձնեի, ես չեմ մնալ, որ ապրիլ աս մարդուն է կամ աս կենիին է, ինչ պիտի դենք այրիկ մայրիկ պիտի սկսին կրտիկ տապել, և սիրներնի պիտի դեռնի, և հազիվ դղամը աղջիկ ունեին ամուսնալություն ուրախացան, ահա բասիկ իմանում իրարներ, որ բաժնվելու երկրին։ Ասոն շատ ավելորդ հաներն են, որ դժվարություն կստեղծեն մեր ընդանեկան կյանքերում մեջ։ Այրը և ինը թակավոր և թակուի են իրենց դանում։ Սուրբ Մսակի խորհրդի անեն երկենք թակավոր թակուի։ Դուք տեսերեք մեկը, որ թակավորին և թակուին խելք ուդա, կսե դու դեն դես ասան գրե, անան գրե, բալադիտ ասպաժին է վերցուր, միս պաժին ուտի։ Ոչ ոք կխարդվի թակավորին և թակուին։ Եգեղեցին ալ մսակողները մեկը թակավոր կնշե, միսը թակուի, իրենց դան մեջ թակավոր և թակուի են, մնացյալները միայն օգնելու համար պիտի երթանում, ոչ թե պիտի խառնվին անոնց գործերում, Երբ կխառնվին խնդիրները դժվարանան ամուսնացուցի տղաս, ուրախացա, շնորհակալության գծի ազգությով, կնա հիմա նեղության մեջ ընդած տղաս գանջեր ես խոսեմ։ Այս է, որ պետք է ընդունա,
Եթե ամեն բանի մեջ սկսեցին խոսել, չէ՞ ասողորտուն ասանք է անակ պետք է ես, ասանք պետք է ես, ժամանակին ուրիշ տեսակ կհատվեին։ Հիմա ասանք չէ սողորությունը, ասանք ուրիշ տեսակ կհատվեին, շարպան կհատվեին, անան չէ կհատվեին, մա ավոր մարդավարի կհատվեին, ու կար, ուրեմն ժամանակները կպոխվին, առաջ դարբերը, հիմա դարբերը, հիմա հակավոր դարբերի յանքի մեջ չեն խառնվի։ Միայն եպեք եթե պետք է լողոգության այնադել պողոգության ենք։ Այսօրվան ամենարանը մերսի ասիս։ Հիմնական օրեն այր երկին իրավ հետ կապրին և այդպես կշարվան։ Ես երեկ բսագի մներկայի կա։ Եվ իրենց տելածվեցի, որ դու բախտավոր ուսապարտել։ Ու հայրը, նեկուն հայրը, 41 տարի է ամուսնացած է, մի եմ նույն ընտանիքն է, իսկ միսնալ 43 տարի է։ Դուք նոր կյանք մի չինեք, նոր կյանք, նոր համը շինողը, արդեն իր մի առաջ շինողներում կհարցնեք, ինչպես կլահաս գործը։ Դուք լավագույն օրինակները ձեր ծնողներ ունիք, անոնց նայեցեք և շարունակեցեք ձեր կյանքը։ Երանի այն ծավակներում, որոնց ծնողները երկարամյա գենակցություն ունին իր արդյունքը։ Կմաղթենք, որ այս կյանքի ձևը խելացի և ամուր հիմերու վրա դրվին, որպեսզի մեր հայ ժողովրդի ընտանիքները ըլլան զորավոր հիմա վաղնալ, միսորնալ և քանի բոլոր դարիներ, որոնք որ գյալ